մեր Գյումրի պատգամավորներ, դուք իրար Գյումրիում չեք տեսնում, դե դահլիճում էլ մի խոսեք ցնում։ Հարգելի հայնակիցներ, արդեն 9 ամիս է, ինչ Արցախը շրջափակման մեջ է, իսկ այնտեղ ապրող մեր հայնակիցները դժոխային կյանք են ապրում։ Ադրբեջանը տոտալ շրջափակման միջոցով փորձում է հասնել արցախցիների հյուսմանը, ակնկալելով, որ Արցախը կամ զենքերը վայր կդնի, կամ այնպիսի ծանր վիճակում կհայտնվի, որ հարվածի դեպքում դիմադրելու հնարավորություն պարզապես չունենա։ Արցախի ողջ ռեսուրսները սպառման եզրին են։ Պետական կառավարման համակարգը դժվարությամբ մոբիլիզացնում է իր վերջին հնարավորությունները ոտքի վրա մնալու և տեղում ամենօրյա ռեժիմով ծանրացող խնդիրները մեղմելու համար։ Շատ կարևոր եմ համարում այն հանգամանքը, որ Արցախի նոր նախագահը կարողացել այդ ծանր պայմաններում ներքին կայունությունն ամրապնդել ու ներսում համերաշխության մթնոլորտ ապահովել, և որ ամենակարևորն է, ծանրագույն պահին քաղաքական ծանր որոշումներ կայացնել։ Պակաս կարևոր չէ այն հանգամանքը, որ բոլոր առանցքային որոշումների հիմքում հասարակական քաղաքական կոնսենսուսի ապահովումն է։ Միայն Արցախի նախագահը, իշխանությունն ու առհասարակ Արցախում ապրող մարդիկ չեն կարող բոլոր խնդիրների լուսմանությամբ աշխատել և լուծել, հատկապես առկա ծանր իրավունքների պայմաններում։ Տպավորություն է ստեղծում, որ աշխարհը, Հայաստանի իշխանությունն է առյալ, լուրջ սպասում են Արցախի անկմանը, իսկ Արցախում ապրող մարդիկ դիմադրում են, մեկը լավ օրվա հույսով, մյուսը անորոշ ապագայի, երրորդը պարզապես իներցիայով, իր գենի ուժով։ Արցախի իրավիճակի վրա ազդեցություն ունեցող 3 հիմնական գործոններ կան, որոնց բացակայությունը պարզապես աղետի է բերելու։ Բուն Արցախի դիմադրություն, Հայաստանի գործուն սատարում և միջազգային հիմնական դերակատարների ակտիվ ազդեցություն։ Արցախում ձևավորված իշխանությունն իր առաջնահերթությունը որակարգով ֆիքսել է, որ առաջ է ընդանուրը ինքնորոշման իրավունքի իրացման ու դրա միջազգային ճանաչման ճանապարհով, պայքարի այս հանգրվանում ստացել քաղաքական լուրջ աջակցություն և իր քաղաքական կուրսը կառուցել այս հիմքով։ Միջազգային հարությունը գործում է հատվածական, հիմքում ունենալով տարածաշրջանում ազդեցության կատարի պայքարը, շատ ժամանակ շարժվելով այն իրողություններով, որոնք օբյեկտիվորեն ձևավորվել են, իսկ հետևանքն այն է, որ Ադրբեջանը հրապարակային հայտարարում է, թե Հայաստանի ու Արցախի հարաբերություններում իր համար գերիշխողը ուժերի դիրքից հանդես գալն է։ Հայաստանի իշխանություն տարբեր ձևակերպումներով Արցախը հռչակել է ադրբեջանական, իրեն դուրս բերել Արցախին առաջվող քաղաքական և անվտանգային հարցերից, դրա վերջին դրսևորումը Արցախի ընտրությունների վերաբերյալ դիրքորոշում չարտահայտելներ չշնորհվելը։ Դեռ չեմ խոսում այն մասին, որ նույնիսկ խուսափողական կեցվածք են ընդունել նախագահ ձևակերպումը օգտագործելու վրա։ Երբ ովա իրադարձություններից հեռացնում ես աղմուկը, տակը մնում է կրակների միջով քայլող արցախցին, իրականությունից փախչող հայաստանյան իշխանությունը և իր վախճանն ապրող միջազգային իրավունքը։